Բարև ձեզ երեխաներ, այսօր լուծելու ենք թվերի գրառման հետ կապված մի քանի տրամաբանական խնդիր. Պետք է երկու լուցկու հատիկ տեղափոխելով ստանալ հնարավորինս մեծ թիվ։ Հետաքրքիր տրամաբանական պատկերավոր մեթոդներով առօրյայից վերցված օրինակներով Քարակուսի կրթական հիմնադրամի մեկ շաբաթյա ճամբարի սաները սովորում են ինչպես հեշտությամբ լուծել մաթեմատիկական խնդիրները։ Հերթական ճամբարի մասնակիցները 5-րդ ու 7-րդ դասարանների աշակերտներ են, հիմնականում արցախցիներ Երևանից ու մարզերից։ Քարակուսի կրթական հիմնադրամի համար ավանդույթ է դարձել աշնանային եւ գարնանային արձակուրդների ժամանակ կազմակերպել ճամբար։ Սովորաբար այն կազմակերպում ենք խելացի եւ առաջադիմող աշակերտների համար, բայց այս տարի փորձեցինք հալ ձևաչափոր ցարկել, այն նվիրեցինք Արցախից տեղահանված աշակերտներին։ Սեպտեմբեր եւ հոկտեմբեր ամիսներին նրանք չէին կարողացել նորմալ դպրոց հաճախել եւ այժմ ժամանակն է, որպեսզի վերադառնան կրթական համակարգ։ Հավասարա 7, որ 7-ը տեղադրենք ես հավասարման լուծում կլինի, ստացվի 14 գումարած 3։ Դասընթացի հեղինակներն ու վարողները Քարակուսի հիմնադրամի անդամներն են։ Բոլորը հանրապետական ու միջազգային օլիմպիադաների մեդալակիրներ։ Մեկ շաբաթյա ծրագրում ընդգրկել են 5-րդ և 7-րդ դասարանների հանրահաշիվ ու մաթեմատիկա առարկաների դասագրքերի այն թեմաները, որոնք արցախցի այս երեխաները սովորելու հնարավորություն չեն ունեցել։ 1.5 ամսվա դասը խտացված փորձել ենք ներկայացնել, բնականաբար իդեալական չի ստացվի, որտեղ այդ կար ժամանակում այդքան նյութ հնարավոր չէ, բայց ամեն դեպքում որպես օժանդակ նյութ օգտակար կլինի։ Սմբատ Գոգյանը հենց 5-րդ դասարանի մաթեմատիկա և 7-րդ դասարանի հանրահաշիվ առարկաների նոր չափորոշիչներով կազմված դասագրքերի հեղինակներից է։ Նա օրինակով ցույց է տալիս, ինչպես օգտագործել այդ դասագրքերի ամբողջ հնարավորությունները աշակերտներին մաթեմատիկան ավելի հասանելի մատուցելու համար։ Դիտունիկը նշում է երկու թիվ։ Ճիշտ։ Այնուհետև գալիս է անգետիկը և նշում մեկ այլ թիվ։ Սխալ։ Պետք է հասկանանք, թե որ թիվն է նշել անգետիկը, եթե նշած թվերը հետևյալն են։ Այս 3 թվերից 2-ը ճիշտ են նշված, իսկ 1-ը սխալ։ Այս մեթոդներն ավելի մեծ լսարանի ներկայացնելու համար Քարակուսի հիմնադրամը տեսանկարահանել է ճամբարի բոլոր դասաժամերը հրապարակման նպատակով։ Ինչ որ ստանդարտ փորձում ենք ներկայացնել, որ ասենք ուսուցիչը, որը կրեատիվ չի կարողանում կողմնորոշվել, թե ուրիշ ինչ ձևի անել, այս տեսադասերի միջոցով կօգտագործի, եւ ինչու՞ չէ, նաեւ կան բազմաթիվ ծնողներ, որոնք ուզում են հետևեն երեխաների առաջադիմությանը եւ լրացուցիչ նյութեր են տալիս, եւ այս վիդեոները կարող են օգտակար լինել նաեւ դրա համար։ Քարակուսի հիմնադրամն աշնանային ճամբարն անցկացրել է Երևանի թիվ 135 հիմնական դպրոցում։ Դպրոցի տնօրեն Գարեգին Ներսիսյանը կարևոր է համարում նման սոցիալական նախաձեռնությունները, ինչպես արցախցի երեխաներին հասարակությանն ինտեգրելու, այնպես էլ առհասարակ տարբեր դպրոցների աշակերտների միջև շփումները խթանելու տեսանկյունից։ Դպրոցը նմանատիպ միջոցառումներ միշտ անում է, միշտ այդ մեր բարեկամ դպրոցների երեխաներին ենք վերում, անցած տարի Մենթոլ դպրոցի Լոռի մարզի սահմանամերձ գյուղի երեխաներ էին եկել, 3 Չինաստանից հյուրեր ունեինք, նրանք են փորձում, որ մեր երեխաները գնան այնտեղ, իրենց երեխաները գան, այդպես շփումները շատ լավ արդյունքներ կունենան իմ կարծիքով։ Քարակուսի հիմնադրամի աշնանային ճամբարը եզրափակվել է էքսկուրսիայով դեպի Դիլիջան։